Երեք հայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետության նախկին փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը նշանակվել է վարչապետի խորհրդական։ Այս նշանակումը ուշագրավ է մի քանի հանգամանքներով։ Նախ վերջինս ասացվեց փոխվարչապետի պաշտոնից քաղաքացիական պայմանագիր ուսակցության վարչության կեղծված ընտրություններից հետո, երբ պարզ էր դարձել, որ նրա ձայներն ավելին են, քան իրականն է, և արդյունքում Մաթևոսյանը չդարձավ քաղաքացիական պայմանագիր վարչության անդամ։ Բացի այդ, Նիկոլ Փաշինյանը դժգոհ էր Համբարձում Մաթևոսյանի աշխատանքից նաև Հրուսովի անվան համալսարանի շուրջ ստեղծված իրավիճակով, քանի որ հենց վերջինս էր հանդիսանում հոգաբարձուների խորհրդի նախագահ։ Հիմա փաստորեն որոշել են, որ Համբարձում Մաթևոսյանը կարող է լավ խորհուրդներ տալ վարչապետին։ Մեկ այլ հետաքրքիր դրվագ Մաթևոսյանի մասով ևս, մասնավորապես փետրվարի 5-ին ձերբակալվել էին Գյումրու ավականու քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Աղասի Մաթևոսյանն ու նրա շրջապատից ևս 3 անձ։ Առավոտ թերթը գրել էր, որ նրանք կասկածվում են ռուս զբոսաշրջիկներին կողոպուտի ենթարկելու մեջ։ Ընդ որում, Գյումրու ավականու ԿՊԱ-ական անդամ Աղասի Մաթևոսյանը հենց նախկին փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանի ազգականն է, հոր հորեղբոր որդին։